Fajn, da war's so sehen. Serup Jan Hossein, das mir Badrastwa, sei nicht gespassen. In Kirche, in Zial, Gergneldwa, wo wir sie nicht hischen. Ihr Mensch weiß so, was wir auch gesagt Kişerir yegav mezi manats provedev adjamanak anak antser yefor kayne otelnerum et cheyn zer barge minerum et kbargetsneli nisht kuzei ir masin khosvi ir rats herosutyunere vor gbadner inch bes serop yer paderasum gertar lerner gelleyin inch charcharanknerov inch darabanknerov kişer mutin ինչպես գերագուրցին վրա կնստեր և գերագուրը կդաներ, կաչություն կուդար, միշտ սիրտ կուդար, որ չի պիտի վախնաս, պիտի ընես, պիտի խոսիս կսեր, պետք է երթաս, օգնես, հասնիս, գերագրես, միտքդ, թրածդ, պետք է որ ընես կսեր. Հայկնության միությունը հիմնված է 1910-ին Նյու Յորքի մեջ։ 1974-ին, երբ հայերու ներքախտը դեպի Արևմտյան Ամերիկա շատացած էր, Լեռնավայր Գոմիդեի առաջնորդությամբ հիմնվեցավ Փեսնինայի Սոսե մասնաճյուղը 1974-ին։ 8 ընկերուհիներով սկսանք մասնաճյուղը եւ ակումբին անունը կուզեին կորորոշել։ Ամեն մեկը մեկ անունը դեր իմ գարկս եկավն, ես Սոսե մայրիկին անունը կուզեմ, որ հիշվի, և այդպես ալ եղավ, իր հիշադակին համար։ Ժողովները սկիզբը ընկերուհի մդունը գնեինք։ Երբ որ ժողովը վերջանար, անցմը կգելանք, սեր որ քալ ժողովը իմ դունս պիտի անենք։ Մինչև որ ագուպը ունեցանք։ Աշխատանք շատ քիչ էր, որովհետև նախ դեղը սահմանափակեր, հատուկ դեղ չգար, և շատ անգամներ որոշեցինք քիչ մա ավելի զարգացնել մեր աշխատանքը, ծերնարներ, պիկնիկներ ռինք պարկի մեջ համբարձում դոնեցինք և այլն, ածևով քիչ մա ավելի ընդարձակեցինք։ Առաջին Ադենաբեդուհին եղած է մեծ մայրս ընկերուհի Դիկրանուհի Դերդերյան և հբարդ է մսելու, որ Սոսե մասնաճյուղի երրորդ սերուտ անդամուհի և Ադենաբեդուհի եղած են։ Ուրեմն փախտավոր եղած եմ, որ ձնածորես Սոսե մասնաճյուղը իմ կյանքիս մեջ դեղ առած է, նախ կան ձնի լսներից դեղ առած է։ Մամաս ընկերուհի Հասմիկ Դերդերյանը այդ տարիներուն աշխատանքը դարավ, որ Սոսե վարժարանը հիմնվի։ Սոսե մասնաճյուղին միօրյա դպրոցը հիմնված է 1979 թվականին։ Եվ ընդհանրապես դասընթացները եղած էին հայ գետրոններս։ Կեղբայրս և ես ոչ միայն Մեսրոբյան ասկային վարժարան կհաջախեինք, այլ շաբաթ օրերը կհաջախեինք Սոսե վարժարանը։ Ամեն շաբաթ որպես աշակերտ կերթայինք և ինչպես նաև օգնական։ 2002-2003 թվականին նկատեցի, որ դժվարությունները գանցնին միօրյա դպրոցին, շաբաթ օրերը, ուզեցի օգնել, աղջիկս պետական դպրոց կաշխատեր և ինձ իմացուց, որ երկու շաբաթի օրերը աշակերտները գարցակվին ժամ 12-ին, ուրեմն կացի դպրոցին դնորենու հետ խոսեցա և իրավունքը տվավ մեզի։ Webster դպրոցեն ներս տեղի ունենան դասընթացները ամեն երկու շաբաթի կեսօրի հետ, միջև այսօր կշարունակվի Learns Program-ին առաջնորդությամբ և իրականության մեջ աշակերտության թիվ բազմացավ։ Ծնողները շատ կոհեն, աշակերտներն շատ կոհեն, ուսուցիչները բացառիկ են։ Հոմի վարժարանի ուսուցիչներուն
շատ ուրախ եմ, քոհ եմ, իրենք շատ չան կթափեն, որ մեր զավակները հայերեն սորվին, լաքրել, արդասանել, երկել, այո, շապատը մեկ անգամ է, եւ գգարձես, որ շատ քիչ է, բայց շատ մեծ տարբերություն կտեսնեմ զավակներուս մեջը, իրենց հայերենը շատ փոխված է աս վերջին դարին, ինչապես ես հայերենին խոսիմ դունը նույնը չէ։ Ես բարձրացել եմ եւ կարող եմ ասել, որ մի օրյա դպրոցում կարող ենք սովորել գրել, կարդալ, թարգմանել ու պատմել հայերեն։ Հայ օգնության միությունը հայապահպանման հնոց է, հայ հոգետուն է եւ հայ ազգի օջախ է։ Այս է միության նպատակն ու առաքելությունը։ Հոմի սոսե մասնաճյուղեն ընկերուհի Մարի Աղոյան հղացավ քաղապարը, որ հանրային վարժարաններու աշակերտներուն սոսե մասնաճյուղը ծևով օկտագարը լան նյութական, երբ որ համասարան պիտի սկսի։ Տալիս ենք $500 մեկ երկուսից 3 աշակերտների, մեր նպատակ ունենալով որ այդ աշակերտներին պահել ազգային կյանքից ներս չկտրելով հայ մտքից եւ լեզվից։ Իմա ոնես Քրիստիան Բեդոյան է։ Ես 2013-ին graduate եղա Pasadena High School-ին եւ հիմա Castet Allegertam Finance կուսանեմ եւ ուզեմ ասել, որ երբ որ ստացան այս կարիքը, ես շատ ուրախ եի, քանի որ առանց այս opportunity-ին չեմ կարող երկնայի, որ down payment-ը տնել, որ college-ը տամ, մամասը երկու course գներ, բաբասը Beirut է, so what we jagger վերջին դարից գիշեմ, բայց home ինձի մինչև այս օր, որ միշտ մեգում եմ ինչպես as university-ին գերտամ, գիտեմ որ ինձի home-ը շատ մեծ ծավով օգնեց եւ մեր newspaper-ին մեջ եկա նկարել, որ scholarship-ով նկարված ենք եւ cover printer-ը ազեմ օտոյս մեջն է, միշտ մարդիկ կարծեն, ասի ինչ նկարի, ասի երբ նկարված եք եւ միշտ իրենց երբեմն հայ մարդիկ չեն լար, բայց միշտ իրենց գտածadem, որ ասեր վիճակես եւ նայե ուրասա։ Եվ ուզեմ ասել, որ վաղը մի սոր ասած is in the future, yes finance գուսանեմ եւ pre-legal եմ այներս, so hopefully ասված ուզեն է մի շանագեմ law school երթալ, բայց base-ը հոնչելարն է հոմին հետ, հոս չէի գնալ ասած լա։ Ուրեմն հոմի արևմտյան շրջանային վարչությունը առած է քաղապարը եւ ամփոփ բոլոր մասնաճյուղերը $500 նվեր կուտան երկու շրջանավարտներու զանազան տարբեր հանրային վարժարանները, որ օգտակարը լան իրենց ուսման շարունակության։ Տարիների վեր հոմը սոսե մասնաճյուղը միշտ անհատ մեր հոմուհիների կողմից որբ երեխաներին տրվել է օգնություն, իսկ շուրջ 5 տարի է որ սոսե մասնաճյուղը արդեն այդ ուրբ երեխաները, որոնք սովորում են Հայաստանում, Արցախում եւ Ջավախքում, ուսանողներ են, նրանց է արդեն ապավինում կրթական թոշակներով։ Հոմի սոսե մասնաճյուղը իր ծննդյան առաջին մեկ օրից գեր նպատակ է ունեցել նյութապես աջակցել կարիքավորներին եւ հատկապես հայ ժողովրդին։ Այդ իսկ պատճառով ստեղծել է հանցնախմբեր, նյութական միջոցներ, հասույթաբեր ձեռնարկներ, ավելին իր նյութական միջոցների ձեռքբերումներով ինքնեցուկ է կանգնում տնազուրկ անձերին, որոնք օգնության կարիք ունեն եւ աշխատում է ապահովել նրանց աշխատանքով, որպեսզի նրանք կարողանան հետագայում ինքնուրույն ձևով իրենց հարցերը կարգավորել։ Անոնս Սոսի է։ Երկու կես տարի մամաս մայրս որման ձգորսնցուցին ատկե վերջը ավելի կես շահանք հիմա վեզիատուր սպիտն է դեմ ինչև ամսում վերջը առողջության բայ է դեմ կացած եմ դունեն ես գորսնցուցինք և հոմը մենձի կոգնելու շատ որպեսի կարեն անք ետ մոտքի էլ էլ շատ շնորհակալ եմ ամեն ինչին ասված ես ուժ դա եվ կարողություն դա։ Ադոր գողքին լա Սուրյահայության նվիրատվությունները, որ կդարած ենք վերջի 3-4 տարիներու ընթացքին,
մասնակցած ենք, մասնավորապես մեծ նյութականցևով մեր դեղական ասկային Թավելյան մանգամսուր մանգաբարդեզի, այսինքն ձեռնունյա չի նստում սոսե մասնաճյուղը, այնտեղ որտեղ կարիք կա նյութական օգնություն կազմակերպելու, լինի գիշեր, խանգարելով իրենց քունը, իրենց հանգիստը, անմիջական աջակցություն են ցուցաբերում եւ բարոյապես եւ նյութապես։ Տերմեծահա Տերևը հսկացարին, չգվեցին ծա Տերևը հսկացարին, էլ ոչ մի հույս նրանց ետ կրնապերի, ծերությունը ոչ ոք ոչ մի ճարչունի։ Հոմի սոսե մասնաճյուղը զանազան ծերնակներ կգազմը գերբե քաղուտին քովքովի բերելու եւ մեր հին ավանդությունները բահելու։ Մեր մասնաճյուղերը նպատակ ունին մեր ավանդությունները հասցնել մեր ընտանիքները եւ պահպանել մեր ավանդույթները։ Եվ ամենահատկանշականը հայկական ընտանիքներուն ավանդական ճաշերն են։ Իսկ միջինքի ճաշերը հատկանշված են հայ ընտանիքներում մեջ։ Եվ հոս է, որ կհյուրասիրենք այս ճաշերը, եւ շատ մը ընտանիքներ կան, որ կվաճարեն մեզ մեկ բաքի ճաշեր եւ կդանին իրենց ընտանիքներուն հրամցնելու, իրենց ծավակներուն գերցնելու եւ ասելու, որ ասոնք են մեր հայկական ավանդական ճաշերը։ Խմբային աշխատանքը շատ կարևոր է, որովհետև տեղի է ունենում փորձի փոխանակում, մտքերի փոխանակում եւ բացի այդ վերջերս Թալի մասնաճյուղի հետ մենք միջին կազմակերպեցինք։ Շատ ջրաչան, իսկապես բացառիկ այս բարեկամությունը, որը ստեղծվեցավ այս մի քանի օրվա մեջ, շատ հատկանշական է։ Միախմբված աշխատանքը կարծես թե դաշտային հանդես լիներ։ Կարծես մեկս մյուսին լրացնում ենք մեր աշխատանքով, մեր պակասով եւ բացի այդ զուգորդվում էր երգով, ասմունքով։ Միջինքի այդ ճաշերը պատրաստելը, որ բոլոր մեր ընկերուիները չարաչար օրերով աշխատեցան եւ պատրաստեցին այդ համաթամ ճաշերը, յուրահատուկ է։ Նույնիսկ անցյալ տարի Սրբազանը շատ քնած այդ ճաշերը, ասավ ասկան տարի միջինքի ճաշկուտեմ եւ սոսե մասնաճյուղի ընկերուիներուն ցերքի պատրաստածին մեջ չի գա։ Հոմի արևմտյան շրջանի գլխավոր գործունեություններն մին social service-ի կամ ընկերային ծառայության հրասենյակներն են։ Ընկերային ծառայության հրասենյակները հիմնվեցան 1980 թվականին։ Փաստնայ քաղաքապետարանը միջնեցուկ կանգնած է Փաստնայ հայ քաղաքին եւ հոմի սոսե մասնաճյուղին, առիթը ստեղծվեցավ, որ Փաստնայ քաղաքեն ներս հոմը ունենա իր ընկերային ծառայության հրասենյակը, որ վերջին 35 տարիներու ընթացքին գործած է եւ օգտակար եղած է կարիքավոր ընտանիքներուն։ Սկսանք Վաշինգտոնի վրա խանութ մներ, որ վարձած էինք, շատ մեծ օգնություն ցույց տվինք հայ ժողովրդին։ Եվ մենք ամեն գարելի ունենք, միջև General Hospital-ներ դարինք, ամեն ցևով City of Hope, ես անցամբ գիտեմ, քանի ներ City of Hope տարած եմ։ Ոևէ Արդեն, ոևէ առաջարկ, ոևէ հայի գողմեն ներգայանա մեզի, մենք մեր գարելության սահմանի մեջ անպայման ձեռք կերգարենք եւ անպայման կօգնենք։ Արկատ ծարծում է, արկատ կանչում է, օգտ դարձել է սովկար, սիրտը պայծառ է, ետը պայծառ է, հայիմ Հայաստան, լա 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 լայ լա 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 լա։ Սոսե մասնաճյուղը իր ունեցած հանցնախումբերու գողքին ունի այցելու հանցնախումբը։ 65-ի վեր հոմի անդամ օգնության խաչի անդամ ու իր լալովս քաղաքար ունեցա, որ արդյոք այցելու հանցնախումբը հիմնենք, երեք հոգիները բաղկացած, քանի որ Լիբանանի պատերազմի պատճառով շատ հայեր փոխադրվեին, ասի մենք ցերկ երգարենք նոր եկող հայերուն, նույնիսկ եթե անոնք քաղաքար չունին հոմի մասին, բացատրենք իրենց եւ մեր օգնություն առաջարկենք։ Եվ այդ ձևով հիմնվեցավ այցելու հանցնախումբը։ Առաջնական բան աղջիկս խրտեցի պատերազմին,
երկրորդ վերջը տղաս, վերջը ես եկա։ Ոնա հոմուիները ինձ ունկային գայցել էին։ Դարիները էի վեր, Բերութ է եկած ինձպես, ես հոմուի եղած եմ։ Շատ քոհ եմ հոմուի ըլալուս, հոմին շատ բան գբարդիմ։ Եվ ավասիկ այցելություն արդեն, շատ հբարդ կսկամ, որ հոմուիներով շրջապատվեր եմ իմա։ Այցելու հանցնախումբի մեջ եղած եմ, միշտ երթայինք, այցելություններ գնեինք, կոգնեինք։ Ուրախ արիտներով, գամդխուր արիտներով մեր ըլա հոմի անդամիներուն, ըլա դարբեր բարեկամ հայերուն, այդ արիտներով ուզեցինք այցելություններ անել։ Ուրախության հետ ուրախություն բազմակից եղանք, ինչպես նաև դխրության բաղուն։ Գարձեմ, թե բավական լավ արդյունք տվավ, քանի որ ահագին նոր անդամուիներ արձանագրեցինք ըստ պատճառով։ 40-ամյակ մայիսին պիտի դոնի։ Այո, մայիս 10-ին։ Ինշալլահ ես ողջունեմ այդ մայիսին։ Մեկ կուզեմ ապրիլ 24-ը տեսնեմ։ Այո։ Եվ 40-ամյակին ներկա գտնվել։ Պետք է ասեմ, որ սոսե մասնաճյուղը իր գործոն աջակցությունը բերեց քայլարշավին եւ 6 անդամուհիներ սայլակի մեջ նստած, որոնք որ դեռ չէին կարողանում դժվարություն ունեին քայլելու, եւ մեկը Նվարդ Տեր Հովանեսյանը, որը 100 տարեկան էր, սայլակով մինչեւ վերջ 8 ժամ մեզ հետ միասին գնացին, որպեսզի իրենց արդարության կանչին միանան եւ պահանջատիրությունը ներկայացնեն համայն աշխարհին։ 1950 never again! Genocide never again! Սոսե մասնաճյուղը այս տարի իր մասնակցությունը բերեց նաեւ Փասադինայում հայոց ցեղասպանության 100-ամյակի առնչության փուշակոթողի այդ աշխատանքներին։ Միաժամանակ նաև մասնաճյուղից գերխնդիրն է համագործակցաբար աշխատանքներ կազմակերպել Փասադինայի քույր կազմակերպությունների հետ, եւ դա էր պատճառը, որ մեր Խարբերդ եւ Ուրֆա հայրենակցական միության ներկայացուցիչներն էին եւ Փասադինայի համազգայինը, եւ պետք է ասել, որ այս 3 երյակ միության շնորի վեր, որ մեր ձեռնարկը հասավ իր կատարելիության ամբրնումով, նյութական առումով եւ ամենակարևորը դիտելիքների ձեռքբերման։ 2012-ին Սոսե մասնաճյուղին առիթը դրվեցավ շրջանից պատկանական ժողովը Դեղվույն Ակետոնեն ներս գազմագերբելու եւ հյուրասիրելու։ Բոլոր ընկերուիները անխդիր դարիքե եւ կամ կարողութենե պատրաստ էին աշխատելու եւ ամենը ցերկ ցերկի դալով հաջողեցուցին գրամսել վերջին 15 կամ 20 դարվա մեջ ամենալավագույն պատկանական ժողովը։ Այս օրերուն նույնիսկ մարտիկ կփախտադեն վերջին դարիներու տարած պատկանական ժողովներու աշխատանքները եւ գազմագերբական աշխատանքը Փաստինայի Սոսե մասնաճյուղի տարած աշխատանքին։ Անցնաբես ինձ համար հպարտություն էր, որպես շրջանային վարչան Ադենա Բեդուի, որով էլ իմ մասնաճյուղս արիթը դվավ, որ հյուրընկալեի բոլոր արևմտյան հոմի մասնաճյուղերը մեր գետրոնեն ներս, եւ ցույց տվավ, թե Սոսե մասնաճյուղի հզորությունը եւ միասնական աշխատանքը ինչ կնշանակի։ Ադգեզադ քաղաքապետարանին հետ քույր քաղաքներու գազմագերբությունը ստեղծվեցավ։ Փաստինայի քույր քաղաքը Վանաձոր քաղաքն է, իսկ Սոսե մասնաճյուղի քույր մասնաճյուղը Վանաձորի մասնաճյուղը եղավ։ Հոմի ուխտալը կնշանակե ընդհանուր կյանքիդ ընթացքին հավատալ հոմի աշխատանքներու, հոմի գործունեության քու նվիրումդ հոմին եւ հայասքին։ Երբ որ ուխտի արարողությունը եղավ, քիչ մի հետաքրքրական էր զգացումներս, որովհետեւ նախ կնքամայրը, որ մեզի օձեց օմուհիներ, 100 տարեկան նվիրված գադարյալ օմուհիի դիբարն էր։ Իր նվիրումը, ծոհաբերությունը, իր աշխատանքը իբրև օրինակ առնելով, ճանալ նույնը եւ ինչու՞ չէ ավելին տալ։ Տարիներու ընթացքին մեր 3 ընկերուիները, որ ունեցած են զանազան դարբեր փորձառություններ, սերունդե սերունդ փոխանակում եղած է։ Գահավադան, որ կործ մշարունակելու համար կամ ընդհանրապես կազմակերպությունը հարադեվելու համար պետք ունի նորոգվելու նորեկներու։
Հետևաբար կգարձեմ, որ երեցիմը փորձառությունը եւ նորեգիմը երանթը կգնա ամբողջացնել կործմը եւ կշարունակվի ընթացքը։ Սոսե մասնաճյուղը իր դաստիարակչական ձեռնարկների շնորհիվ կարողանում է մեր երիտասարդ սերնդին դաստիարակել, տալ ուսուցում հոմի կարևոր գաղափարների եւ առաքելությունների մասին, եւ դա է պատճառը, որ թվով 7-8 հոմուհիներ եղել են կենտրոնական վարչության անդամ, նույնիսկ ատենապետուհի շրջանային, իրոք Սոսե մասնաճյուղը իր այս 120 հոմուհիներով մեծ աշխատանք է կատարում հայ կնոջ դերը բարձրացնելու եւ հոմի նպատակները իրականացնելու համար։ Յուրաքանչյուր մեզանից ամեն ոք շարունակի ընկերուհի նվաղթի այն ուղին, որը ինքը 50 տարիների ընթացքում իր հոմուհիներով անդեր կարողացել է լումա առ լումա ներդնել, բարոյապես, նյութապես, գաղափարապես իր գիտելիքները փոխանցելով մեզ։ Կմաղթեմ հոմին և համայն հայ գաղութին Պասադինայի, որ ազգային ծիրեն ներս ձեռքբերումները լինեն ավելիով ավելի, որովհետև մեր առջև կանգնած են դեռ դժվարություններ, խնդիրներ մեր գերնպատակին, մեր արդար ճանապարհի և պահանջին հասնելու համար։